Մեր երկրի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպել է Իլյա II-ի հետ եւ ներկայացրել Հորդալան գետի վրա Վրաստանի մշակութային կենտրոնի նախագծի նախնական տարբերակը։ Ես հանդիպեցի Կաթողիկոս Պատրիարք Նորին Սրբություն Իլյա II-ին, այս մասին գրում է Վրաստանի Կառավարության ղեկավարը Facebook սոցիալական ցանցում։ Նորին Սրբությունը կիսվեց ինձ հետ իր մտքերով եւ մենք միասին քննարկեցինք նախագիծը։ Փրկչի մկրտության վայրի Հորդանան գետի մոտ վրացական Սավանայի կառուցման նախագիծն ակտիվորեն ընթանում է։ Շուտով կսկսենք նախագծային համաձայնագրի համապատասխան ընթացակարգերը, իսկ ավելի ուշ շինարարության թույլտվությունը ստանալուն պես շինարարությունը, գրել է վարչապետը։